Պողոսյան, Սամվել Կարապետյանի գործը շատ խոսվեց այդ մասին, հարց եղավ, բայց այդուհանդերձ ինձ հետաքրքիր է, որպես քննչականի ղեկավար, դուք օրինակ իմ ձևով արտահայտության մեջ ինչ եք տեսել եւ մինչեւ հիմա ինչ եք փնտրում այդ արտահայտության տակ, որ այդ մարդը դեռևս շարունակում է կալանավորված մնալ։ Մենք ինչ տեսել ենք կոնկրետ հանցակազմի տիրույթում արտացոլված է մեղադրանքի մեջ եւ ավել մեկնաբանություն չեմ կարող տալ։ Ինչ է այսինքն մեր ձևով ինչ է։ Արտացոլված է մեղադրանքի փաստական նկարագրության մեջ եւ վերջնական իրավական գնահատական տրված է։ Այս ձևով այլ մեկնաբանություն չունեմ։ Այսինքն չի գնում դատարան, եթե վերջնական տրված է, եթե դուք արդեն դա ապացուցել եք, որ իշխանությունը զավթելու կոչ է, եկեղեցին պաշտպանելու մեկնաբանությունը, ինչի գործը չեք ուղարկում դատարան։ Այդ հարցին ուղարկեք, ինչպես բազմաթիվ գործեր եք ուղարկում։ Այդ հարցին պատասխանեցի արդեն, ազգային ժողովի պատգամավորներից ինձ այդ հարցը տվեցին, որովհետև նախաքննություն է կատարվում։ Երբ որ նախաքննությունը կավարտվի, կլուծենք քրեական վարույթի ելքը։ Պարոն Պողոսյան, ես շարունակում եմ պնդել, մեր ձևով ինչպես է ստացվել, որ իշխանության զավթում են համարվել իրավապահ համակարգի կողմից։ Այսինքն մեր ձևով մարդը կարող էր գնալ պատարագների մասնակցել, մոմ վառել, այսինքն մեր ձևով, ինչու դուք մեր ձևով համարեցիք, որ իշխանություն է ուզում զավթել նրան։ Որովհետև մենք տվեցինք իրավական գնահատական եւ համարեցինք, որ դա ենթադրաբար հանցավոր դրսևորում է։ Դրա վրա ազդեց Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները, որ անմիջապես հետո Facebook-ում գրառումներ արեց։ Խնդրեմ, հերթով տվեք էլի հարցը։ Facebook-յան գրառումներն է, որ ինքը ուղղորդեց եւ իրավապահ համակարգը։ Ոչ։ Բա էլ ինչ ուղղորդումներ եղավ, որ դուք մեր ձևով տաք, միանգամից հասկացաք, իսկ իշխանության Դուք հարցը տալիս եք, դուք այդ հարց պատասխանը լսում եք։ Ես լսում եմ, բայց դուք չեք Փաշինյանը ասում է հոգևորականների Մի վայրկյան, դուք սենց շատ եք մոտիկ կանգնած ու շատ եք բարձր գոռում, շատ-շատ բարձր եք գոռում։ Հալա։ Եկեք հերթով տանք։ Ես արդեն նշեցի, մեղադրանք առաջադրել ենք, մեղադրանքի փաստական նկարագրության մեջ արտացոլված է, թե հանցակազմի էությունը ինչումն է, եւ տրված է դրա իրավաբանական որակումը։ Հիմա դրանից ավել դուք ինձ հիմա մեղադրանքի էությունը ասում եք պարզաբանի։ Մեղադրանքի մեջ ամեն ինչ արտացոլված է։ Հիմա որ մենք ասում Կներեք, ավարտեմ։ Ավարտեմ։ Դա էլ եք հանցագործություն Ձեր պաշտոնի որակելու։ նկատմամբ։ Հիմա մենք ասում ենք մեր ձևով ձեզնից հարցազրույց ենք վերցնելու։ Մեզ էլ եք Դուք ով եք։ կալանավորելու։ Ես լրագրող եմ։ Հա։ Հա։ Ըստ ձեզ դա բավարար է։ Դե հիմա նույնն է ասել է Հարգելի լրագրող, հիմա ես հարցազրույց է տվել, դուք այդ մարդուն կալանավորել եք։ Հարգելի լրագրող, դե լսեք, ձեր հարցը տվեցիք, լսեք։ Սա կապված է սուբյեկտը, իրադրությունը, խոսքերը, մեր ունեցած տեղեկությունները, բազմաթիվ գործոններ կան։ Հիմա դուք ինձանից հարց եք Ներողություն, պարոն Պողոսյան, մի րոպե էլի, հաշվի առել եք, մի րոպե։ Թույլ տվեք ձեր հարցին էլ չպատասխանեմ, որովհետև երազ տեսնելով մենք Չէ, բայց դուք պիտի հիմնավորեք։ Երազը մենք չենք տեսնում։ Մի րոպե, պարոն Պողոսյան։ Չէ, նման բան չկա, սիմպաթիաների հարց չի ստեղ։ Ինչի հարց է, ուզում ենք պարզաբանել։ Դե հիմա երկխոսության ա վերածում։ Պարոն Պողոսյան, ներողություն, հաշվի առնվել է Սամվել Կարապետյանի, օրինակ, Ռուսաստանում ապրելը, նրա կապերը, նրա դրամական միջոցները, այսինքն այս ամենը հաշվի առնվել է։ Նարեկ ջան, բերեք, քանի որ գործը գտնվում է նախաքննության փուլում, դուք ձեր հարցադրումներն այնպիսին են, որին պատասխանելու համար ես ստիպված եմ լինելու գործի որոշակի փաստական տվյալներ մեջ բերեմ։ Թույլ տվեք այդ հարցին չանդրադառնամ, որովհետև գործը նախաքննության փուլում է գտնվում։ Երբ որ մենք գործը ավարտենք, ապացույցներ արդեն ձեռք բերենք, գործը գնա դատական վախճան ունենա, դուք բոլորդ հնարավորություն կունենաք հրապարակային դատաքննության ընթացքում այդ բոլոր ապացույցների հետազոտմանը ներկա գտնվեք։ Հույս ունեմ, որ նաև նիստերը դռնբաց կլինեն եւ այլն եւ այլն, բայց նույնիսկ այս պահին, Նարեկ ջան, ես որպես իրավաբան եւ այլն, ես հիմա մեղադրանք առաջադրել է անձին որոշակի հոդվածներով, որոշակի արարքով, դա դեռևս չի նշանակում վերջնական դատավճիռ։ Այսինքն հնարավոր է քրեական դատավարության նախաքննությունը ինքը պրոցես է։ Հնարավոր արարքի իրավական գնահատականը փոխվի, հնարավոր է մեղադրանքից որոշ մասեր հաստատվի կամ չհաստատվի։ Հնարավոր է նույնիսկ, օրինակ, ունեցել ենք դեպքեր, օրինակ, երբ որ մեղադրյալ ենք ներգրավել եւ գործը դատարան չենք ուղարկել, այսինքն քրեական հետապնդումը դադարեցնելու գործիքակազմը դրա համար է։ Հիմա դուք այնպիսի հարցեր եք բարձրացնում, որ ես հիմա այս փուլում չեմ կարող, ես կարող եմ միայն փաստել, որ կա մեղադրյալ, կա ընտրված միջոց եւ գործը գտնվում է նախաքննության փուլում։ Թե հետագայում ինչ ելք կունենա, դա պարզ կլինի կապված քրեական վարույթով ձեռք բերված ապացույցներից։ Այսքան հիմնավոր ապացույցների հնարավոր է, կարելի է։ Այդ դուք չեք որոշում հիմնավոր է, թե հիմնավոր չէ։ Դուք ինչ մասնագիտություն ունեք։ Դուք ինչ մասնագիտություն ունեք։ Դուք ապացույցը գիտեք ինչ է։ Ապացույցը գիտեք ինչ է։ Ինչ է։ Ոնց, ես հիմա ձեզ պիտի դասեր տամ։ Բա դրա համար, դե դրա համար ապացույցներից մի խոսեք հիմա։ Այսքանը, ձեր հետ ավարտեցի։ Ինձ հետաքրքիր է դուք անձամբ Նիկոլ Փաշինյանից հրահանգները SMS-ով, հեռախոսազանգով թե մեյլով եք ստանում։ Հարգելի գործընկերներ, շարունակություն կա հարցի, սպասեք պատասխանը լսենք պարոն Պողոսյան։ Շնորհակալություն։ Թույլ տվեք ձեր հարցին չպատասխանել, քնար։ Որովհետև կոմիտեի նախագահի եւ երկրի գործադիր իշխանության մարմնի ղեկավարի հարաբերությունները սահմանված է օրենքով։ Հիմա դուք այնպեսի հարց եք բարձրացնում, որ թույլ տվեք այդ հարցին չպատասխանել։ Օրենքով ձեզ նամակ ուղարկի եւ հրահանգ։ Այո, այո, մենք ինքնին ինչպես է ստացվում, չհերքեցիք։ Օրենքով նախատեսված է, որ ես մասնակցում եմ գործադիր իշխանության մարմնի նիստերին, այդ հարաբերությունների մասին է խոսքը, Նարեկ ջան, մի փորձի մանիպուլացնել։ Եվ կոմիտեին վերաբերող հարցերի հետ կապված քննարկումներին եմ մասնակցում։ Այս ձևաչափով ոնց կարամ չշփվեմ։ Հարցը պատահական չէ։ Նիկոլ Փաշինյանը այնինչ ասում է, 10 րոպե հետո, 5 րոպե հետո քննչական կոմիտեն կամ մեկին ասֆալտին է փռում, կամ մտնում են խուզարկության, կամ կոնկրետ գործընթացներ են տեղի ունենում։ Օրինակ, որ դեպքով, օրինակ, դեպքով։ Օրինակ, Սամվել Կարապետյան, ես իմ ձևով կմիջամտեմ։ 11 վայրկյան, 12 վայրկյան հետո արդեն նախաքննական մարմինը, իրավապահ մարմինը, Կոչուբաև, կարող եմ անվերջ թվել։ Կոչուբաևն ինչ կապ ուներ։ Շատ հանգիստ գրառումը կատարել էր ըստ էության վայրկյանների ընթացքում։ Ով էր կատարել գրառումը։ Փաստաբանը գրառում էր կատարել, որից հետո անմիջապես գործողությունները իրական, այսպես կարելի է թվարկել, Վարդան Ղուկասյան, սիրով պարոն Պողոսյան, թվեմ, հաջորդ օրը գործընթացները տեղի ունեցան։ Ոնց հասկանանք սա, հենց Նիկոլ Փաշինյանը խոսում է, իրավապահ մարմինները միանգամից գործի են անցնում։ Ես չգիտեմ այդ համընկնումները եւ այլն ինչով է պայմանավորված։ Մի վայրկյան, օրինակներ պետք չի բերել։ Ես նշեմ, որ մենք գործում ենք բացառապես օրենքով, առիթը լինում է, օրինակ ձեր ասած մատնանշած դեպքում Կոչուբաևի հետ կապված գրառումը կոնկրետ տվյալ անձն է կատարել, գրառման կապակցությամբ առիթ հիմք է հանդիսացել հաղորդում ներկայացնելու, ոստիկանությունը հաղորդում է ներկայացել, վարույթ ենք նախաձեռնել ու դատավարական պրոցեսները գնացել են։ Հիմա այս ընթացքում ով ինչ մեկնաբանեց, ինչի մեկնաբանեց, գիտեք ինչ, այդ հարցերին ես չեմ կարող մեկնաբանել։ Անենց պատասխանեք ինձնից ակնկ։ Մենք, ես իմ նույնը նաև ազնիվ է, շատ ազնիվ է, շատ-շատ ազնիվ է։ Նույնը նաև այդ դեպքում եղել է առիթ, եղել է պատշաճ հաղորդում, վարույթը նախաձեռնել ենք եւ պրոցեսը առաջ է գնացել։ Կաթողիկոսին ձերբակալելուց հետո մենք էլ օպերատիվ տեղեկություններ ունենք։ Կաթողիկոսին ձերբակալելուց հետո ո՞րն է։ Մենք օպերատիվ տեղեկություններ ունենք։ Կաթողիկոսին ձերբակալելուց հետո հաջորդ գործընթացը քննչական կոմիտեն սկսելու է լրագրողների խմբագիրների մասով։ Ես էլ օպերատիվ տեղեկություններ ունեմ։ Ինչ ցանկ ունեք դուք, պարոն Պողոսյան։ Ես ցանկ չունեմ։ Փաշինյանը ձեզ ցանկ չի տվել։ Ես ցանկ չունեմ, մենք ցանկով չենք առաջնորդվում։ Ցանկը ձեր վառ երևակայության արդյունքն է։ Մենք առաջնորդվում ենք օրենքով եւ իրավական պրոցեսներով։ Այսքան։ Բայց կան ինչ-որ ուսումնասիրություններ լրագրողների, լրատվամիջոցների հետ կապված, թե ոչ այս փուլում։ Ախր ես օպերատիվ տեղեկություններին, Նարեկ ջան, չեմ տիրապետում, ի պաշտոն է նաև, եւ չեմ կարող ասել։ Եթե ես չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Մենք առնվազն կարող եմ պատասխանել, մենք լրագրողների հետ կապված վարույթներով, եթե հարցեր կա, խնդրեմ, այս մասով հարցեր տվեք։ Շատ լավ, ես երկու հարց ունեմ, պարոն Պողոսյան։ Ոայ, դուք էս ինչ մոտիկ եք պահում։ Խնդրում եմ, որ ցածր ասեմ, որովհետև դժգոհում եք բարձր եմ խոսում։ Պարոն Պողոսյան, Սամվել Կարապետյանի գործից եմ հարցնում, ուրեմն հունիսի 17-ին, երբ արդեն Սամվել Կարապետյանը այդ մեկնաբանությունը արել էր, որ եթե ընդդիմադիրներին չհաջողվի, մենք էլ կմասնակցենք մեր ձևով այդ ամեն ինչին։ Դրանից հետո Նիկոլ Փաշինյանը գրում է պոռնկաբարո, նու դրանից հետո արդեն սկսվում են, բան։ Ես ուղղակի ուզում եմ բան անեմ, որ չասեք, հունիսի 17-ին, հունիսի 17-ին ասում է, որ գրում է պոռնկաբարո հոգևորականներն ու ներողություն այս ամեն ինչը մեջբերելու համար, ուղղակի ուզում եմ ուղիղ մեջբերել, ներողություն այս բառերի համար։ Փաշինյանի խոսքերն են։ Պոռնկաբարո հոգևորականներն ու նրանց պոռնկաբարո բարեգործներն ինչու են ակտիվացել, ինչու են ակտիվացել, ոչինչ, նորից կպասիվացնենք, ընդ որում ընդմիշտ, որից հետո արդեն Սամվել Կարապետյանը կալանավորվում է, հետո էլ անընդհատ նրա կալանքի ժամկետը երկարաձգվում է եւ միակ հիմքը, ինչպես պնդում են փաստաբանները, այն հայտարարությունն է, ոչ թե տնտեսական գործերն են, այլ այն հայտարարությունն է, որ ասել էր այդ ամենին կմասնակցենք մեր ձևով։ Հիմա Նիկոլ Փաշինյանի այս գրառումը, որը կալանքին նախորդել է, հրահանգ է, միջամտություն է գործին, թե ոչ։ Ինչպես եք դուք սա մեկնաբանում։ Ես այդ հարցին պատասխանեցի, դա որևիցե կերպ միջամտություն համարել չի, անհնար է։ Մենք իրականացրել ենք մեր լիազորությունները, մեր լիազորությունների շրջանակում եղել է համապատասխան քրեական վարույթ նախաձեռնելու առիթ։ Օգտվելով մեր լիազորություններից նախաձեռնել ենք քրեական վարույթ, ձեռք ենք բերել որոշակի փաստական տվյալներ, առաջադրվել է անձին կոնկրետ մեղադրանք։ Հետագայում մեղադրանքը ենթարկվել է փոփոխության, առաջադրվել է նաև այլ մեղադրանքներ, այս մասով ընդամենը գործը նախաքննության փուլում է։ Թույլ տվեք, դուք, հարգելի լրագրող, դուք մեջբերում եք պարոն Փաշինյանի խոսքերը։ Այո, վարչապետի խոսքերը, դուք ինձնից մեկնաբանություն եք ուզում, խոսքերի, չէ, կներեք, հարգելի լրագրող, քննչական կոմիտեի նախագահան որևիցե կերպ լիազորված չի մեկնաբանել որևիցե պաշտոնատար անձի մեկնաբանությունները կամ գրառումները ցանկացած պաշտոնատար անձի։ Ես լիազորված չեմ, ախր ինձնից մեկնաբանություն եք ցանկանում, ես ոնց մեկնաբանեմ, երբ որ լիազորված չեմ, այսքանը։ Պարոն Պողոսյան, մյուս հարցս, դուք ուրեմն էլի Սամվել Կարապետյանի գործով եմ հարցնում։ Դուք ասեցիք, որ տեսեք, մենք լրագրողներս տեղյակ ենք այդ մեկնաբանությունից, որ այդ ամենին կմասնակցի իր ձևով, այսինքն ուրիշ փաստերի մենք չենք տիրապետում, ուրիշ տեղեկություններ չգիտենք։ Դուք էլ ասում եք նախաքննությունը շարունակվում է եւ այլն։ Դուք էլի փաստեր ունեք, որ բացի այդ հայտարարությունից գործարար Սամվել Կարապետյանը իշխանությունը զավթելու կոչեր է արել, թե միայն դա է։ Ու մյուս հարցս էլ շարունակեմ, այս կեն մյուս գործով տնտեսական, որ նրա փաստաբանները պնդում են, որ դատարանում էլ բան չի գտնվել, մեղսակցություն, հա, հիմնավոր կասկածներ չի գտնվել Սամվել Կարապետյանի վերաբերյալ, դա ինչու չի անջատվում, գնում դատարան, եւ որն է այդ ողջամիտ ժամկետը, որ այդ քննությունը այսպես շարունակվում է։ Բայց դուք այն առաջին հարցը հիշում եք, չէ՞, որ դրանից սկսենք։ Հասկացա հարցը։ Այլ փաստեր ունեք, որ նա իշխանություն զավթելու կոչ արել, որտեւ այդ նախադասության մեջ օրինակ չկա այդպիսի կոչ։ Հարգելի լրագրող, փաստերը կներկայացվի այն ժամանակ, երբ որ գործը հրապարակային դառնա, այդ փաստերը կներկայացնենք, դուք այդ ժամանակ վստահ եմ այդ հարցերը ձեր մոտ էլ չեն ծագի։ Եվ ինչ վերաբերվում է մյուս հանգամանքներին, տնտեսական, ես նոր ազգային ժողովի պատգամավորի հարցին պատասխանեցի, որ երբ որ մենք միասնական մեղադրանք ունենք, օրենքը հնարավորություն չի տալի մեղադրանքը տրոհել եւ մի մասով ուղարկել դատան, այն մյուսով անձը շարունակի գտնվել քրեական հետապնդման կարգավիճակում։ Այսինքն տվյալ անձին մի քանի հոդվածներով արարք մեղսագրվել, հետեւաբար այս առումով առանձին անջատել, որքան էլ որ փաստաբանը ցանկանա, որքան էլ փաստաբանը նշի, դա օրենքով նման հնարավորություն չկա պարզապես։ Մի հատ կհարցնեք, 5 ամիս է շարունակվում այդ քննությունը, կներեք էլի։ Եվ արդյոք Չէ, ես ձեր հարցին չեմ պատասխանել, բայց մինչև վերջ չեմ պատասխանել։ Մինչև վերջ չեմ պատասխանել ձեր հարցին։ Կներեք, կներեք։ Հաջորդ անգամ որ տեսնեք, մի հատ կասեք հնարավորությունը որն է։ Այդտեղ մի հնարավորություն կա, կամ մի մասով հաստատվում է, այն մյուս մասով է ուղարկում դատան, այն մյուս մասով դադարեցվում է, կամ չի կարա մարդը մնա մեղադրյալ գործով, մեղադրանքի մի մասը անջատվի եւ ուղարկի դատան։ Այսքան։ Հաջորդը, դուք նշում եք, որ Չէ, չէ, այն հարցին չեմ պատասխանել։ Հարցին մինչև վերջ չեմ պատասխանել։ Դուք նշեցիք, որ տնտեսական բնույթի հանցագործություններով հիմնավոր կասկածը չի հաստատվել։ Ի գիտություն ձեզ, երբ որ դատարանը հիմնավոր կասկածի շեմը հաղթահարված չի համարվում, այդ մասը դեռևս դա չի վկայում, որ քրեական հետապնդումը դադարեցման ենթակա է կամ քրեական հետապնդումը անհիմն է, որովհետև դատարանը միջնորդության ժամանակ բավարարվում է այն ստացած նյութերով, որը որ քննիչը ներկայացնում է կալանքի միջնորդության ժամանակ։ Մի վայրկյան եք էլի, ախր չեք թողում մինչև վերջ ավարտեմ։ Այսինքն այս մասով այսքանը, սա դեռևս չի նշանակում, որ հետապնդումը դադարեցման ենթակա է։ Ավելին, դուք եթե տեղյակ չեք, հույս ունեմ, որ տեղյակ չեք։ Այդ դատական ակտերը բողոքարկված է։ Բողոքարկված է։ Երկուսն էլ, պարոն Պողոսյան։ Ես հիմա քանակով չեմ կարող ասել։ Երկու անգամ է եղել։ Դատավորներով է, անուններով Դե, այդ մասով բողոքարկված է, այսինքն դուք գիտեք, որ մենք եռաստիճան դատական համակարգ ունենք, մինչև վերջ կբողոքարկենք, կբողոքարկվի եւ հույս ունեմ։ Հրահանգ կա մինչև 2026-ի ընտրությունները կամ, չգիտեմ, արտահերթ Սամվել Կարապետյանին պահել կալանավորված։ Դուք ոնց, դուք նոր եք եկել։ Դե, բայց այդ հարցը առաջին անգամ է հնչում։ Չէ, նման հրահանգ չկա։ Եվ չի կարող լինել։ Պարոն Պողոսյան, Մայր Աթոռից ստացել եք դիմում Հովհաննավանքը ազատելու, որտեղ Մայր Աթոռն ասում է, որ կարգալույծ եղած հոգևորականը զավթել է այն, եւ իրավաբաններից ակնկալում են, որ այն վերադարձվի եկեղեցուն, նման դիմում ստացել եք, թե ոչ։ Որքան տեղյակ եմ, հանցագործության մասին հաղորդում ենք ստացել, բայց ոչ թե Մայր Աթոռից, որքան հիշում եմ, փաստաբաններից բողոք էին ներկայացրել, հաղորդում էին ներկայացրել հանցագործության մասին, եւ այդ հաղորդումը սահմանված կարգով ընթացք է լուծվել։ Հիմա այս պահին, ճիշտն ասած, որքան տեղյակ եմ, վարույթ չի նախաձեռնվել։ Եվ կներեք, արդյոք ուսումնասիրում եք, եթե իհարկե ձեր կառույցի իրավասության ներքո, Եզրա Սրբազանի KGB-ի գործակալ լինելու մասին մամուլի հրապարակումները ուսումնասիրում եք, թե ոչ։ Նարեկ ջան, այդ մասով ես նշեցի, որ քննչական կոմիտեն պետք է ունենա համապատասխան հանցագործության մասին հաղորդում։ Վարչապետը ազգային ժողովի ամբիոնից այդ մասին խոսում է։ Հաղորդում, մենք որպես այդպեսին ստուգման գործառույթ ունի օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնելու մարմինը։ Պարոն Պողոսյան, դուք հարցին պատասխանեցիք պատգամավորների, բայց եւս մեկ անգամ ուզում եմ ասեմ, Դուք գիտեք, որ ինչքան ես հեռանում եմ, ես քննչական կոմիտեի նախագահը որևէ կաշկանդվածություն ունի ենթադրյալ պատվիրատուի Վալոդյա Գրիգորյանի սպանության գործով ենթադրյալ պատվիրատուին պատասխանատվության կանչելու մասով։ Ամենևին։ Քնար ջան, ուրեմն նշեմ։ Ընտանիքը նշում է, որ պատվիրատուներ կան, դա Ես այդ հարցին անդրադարձա, ցանկացած քրեական վարույթով մենք քննարկում ենք նաև այլ հանցակիցներ լինելու վարկածը, միանշանակ բոլոր այդ տեսակի հանցագործություններով, այդ գործով նույնպես քննարկվում է այլ վարկածներ։ Ես նշեցի, որ հիմնական կատարողների մասով գործը բացահայտված է, մենք դիտում ենք, որ օրինակ կա օժանդակող նաև այդ հարցում արդեն մեղադրանք առաջադրված է, թեև այդ անձը հերքում է իր հանցակից լինելու հանգամանքը, բայց նաև դա ամենևին չի նշանակում, որ մենք այլ վարկածներ ստուգելու հետ կապված այստեղ խնդիր ունենք, իրականում մենք պետք է հաստատենք, ես նշեմ, պարտավոր ենք նաև զենքի ձեռքբերման աղբյուրի հետ կապված քննություն կատարենք, մենք պարտավոր ենք օրերով, ժամերով հետ հանցավոր վարքագիծը այդ անձի ստուգենք, որ պահին, որտեղ է, այսինքն մենք չենք բավարարում միայն տվյալ անձի ցուցմունքով, եւ ինչի պետք է կաշկանդվածություն ունենանք։ ՔՊԱ-ական է։ Բայց դա ինչ կապ ունի։ ՔՊԱ-ական է եւ բոլորը դա են ասում, դրա համար են նախաքննական։ Քնար, ախր դուք որ այդ հարցը տալիս եք, ես հիմա կարող եմ վկայակոչել բազմաթիվ գործեր, որոնցով որ հենց ձեր մատնանշված քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից մենք ունենք Հրանտ Սերգեյ Բագրատյանի տղայի գործը կարճ է, կարգավիճակ ունենք։ Կարող եմ մատնանշել, պարոն Պողոսյան։ Հա կարճվեց, բայց անհիմն կարճվեց։ Երկրորդ անգամ է քննչական կոմիտեն։ Բայց անհիմն կարճվեց։ Քաղաքացու դեպքում ոնց, այսինքն Քնար, դուք այդպես մի մեկնաբանեք, դուք նշում եք, որ օրինակ, չգիտեմ, երկրորդ անգամ կարճվեց, չգիտեմ առաջի դեպքը որն է, բայց այդ երկրորդ անգամ վստահեցնում եմ, եթե ելներ համապատասխան հիմքեր, անկախ նրանից թե ում որդին է, դուք որ եթե ձեզ հասու լինի այդ որոշումը, դուք կծանոթանաք, որ որևիցե արարք չի կատարել։ Ուղղակի այդ Պողոսյան, հաստատ քաղաքացու դեպքում դատարաններ եք հասցնում, մինչև վերջ, բերեք ընդհանրական չխոսենք, կոնկրետ օրինակով բերեցիք եւ այդ օրինակն եմ ուզում նշեմ։ Ուղղակի այդ անձը տեղ ներկա եղել, ինքը որևիցե գործողություն չի կատարել եւ խնդրում եմ այս առումով, սես չպայմանավորվեք անձը, անկախ նրանից թե ում որդին է, ինչ կարգավիճակ ունի, դուք այ եթե դուք արդար լինեք, նաև կվկայակոչեք այնպիսի դեպքեր, որ կոնկրետ, չգիտեմ, իշխող կուսակցության անդամներից, իրանց հարազատներից եւ այլն ավելի խիստ խափանման միջոցներ են կտրել։ Այ ինչի Նարեկ Մկրտչյանի եղբայրը։ Այո։ Տնային կալանք։ Բայց մենք ինչ արեցինք։ Ինչ եղավ, պարոն Պողոսյան։ Ուշադիր լսեք։ Ապօրինի զենք գնաց։ Չէ, ուշադիր լսեք։ Հարցը տվել եք մինչև վերջ։ Քննչականը ինչ արել, ինչ միջնորդություն է ներկայացրել։ Կալանավորելու։ Դատարաններն են մեղավոր, պարոն Պողոսյան։ Չէ, դատարանները մեղավոր չէ։ Դատարանը միգուցե ճիշտ, բայց քննչականը ի սկզբանե, ինչի՞ չեք նշում, որ կալանքի միջնորդություն է ներկայացրել դատարան, ասում եք, այ Դուք օրինակը բերում եք եւ այդ օրինակը մինչեւ վերջ Անչափ շնորհակալություն միջնորդության համար։ Մի հատ հերթով խնդրում եմ, էլի։ Ինչ եղավ թմրանյութը։ Պարոն Պողոսյան, նորմալ եք համարում։ Ում հարցին պատասխանում։ Քնար ջան, բեր թող ուրիշներ հարց տա, էլի։ Դուք նորմալ եք համարում հոգևորականների նկատմամբ նման վերաբերմունքը, երբ 7-8 ժամ հարցաքննում են նրանց եւ թույլ չեն տալիս, որպեսզի փաստաբանները մտնեն ներս եւ իրենց պաշտպանյանների մոտ, եւ բացի այդ դուք արդարացրեցիք նաեւ գործողությունները, որոնք իրականացվել են Տեր-Վրթանես Բաղալյանի տանը խուզարկության ժամանակ, ասում եք անհետաձգելի գործողություններ իրականացում չէին կարող թույլ տալ, որ նա գիշերանոցը փոխել։ Սա փաստացի ձեզ համար նորմալ երևույթ է, բացի այդ այն, որ իր մոտից եւ իր ընտանիքի անդամների մոտից իրենց իրերը վերցրել են, ասում եք, որ քննություն է իրականացվում, 10 օր է քննություն է իրականացվում եւ չի վերադարձվել հեռախոսները եւ պլանշետները եւ այլն անձնական իրերը։ Այս առումով սա նորմալ վերաբերմունք է եւ տպավորություն է, որ հրահանգավորված է, որպեսզի միտումնավոր կերպով հոգևորականներին խուզարկելիս, նրանց բերման ենթարկելիս, նրանց անձը նսեմացնող արարքներ թույլատրվի։ Ձեր մոտ թյուր կարծիք է ձևավորվել։ Հոգևորականն է նաև այդպես պնդում։ Ձեր մոտ թյուր կարծիք է ձևավորվել եւ վստահեցնում եմ, որ քննչական կոմիտեում առավելագույնս հարգանք են ցուցաբերում դատավարության բոլոր մասնակիցների նկատմամբ, քանի որ մամուլում նման հրապարակումներ եղավ, որ, չգիտեմ, որևիցե իրավունքներ սահմանափակվել էր, ենթադրաբար նման հաղորդագրություններ եղավ, իմ հանձնարարականով ծառայական քննություն է հիմա իրականացվում։ Որ մասում։ Որ չեն թույլատրել, չգիտեմ, այո, նման այդ բոլոր երևույթներով Հարվածել են շանը, վիրավորական արտահայտություններ են արել։ Հիմա այս մասով ծառայական քննություն է նշանակված եւ ծառայական քննության արդյունքում եթե պարզվի, որ որևիցե սուբյեկտ, որևիցե քննիչ կարգապահական խախտում է թույլ տվել, համոզված եղեք, որ կենթարկվի կարգապահական պատասխանատվության մեխանիզմները քննչական կոմիտեում գործում է, բայց մինչև վերջ լսեք, դուք նշում եք, որ ինչ-որ նշեցիք, որ հրահանգ կա, տենց մոտեցում։ Միտումնավոր կերպով նսեմացնելու, նրանց ավազանի անունով կոչելու, նաև հոգևորականներ նշում, որ Հարգելի լրագրող, քրեական դատավարությունում քննիչը պետք է պարզի անձի ինքնությունը, անձնագրային տվյալները։ Որքան էլ որ հոգևորականը ավազանի անունով ինքը այլ անուն է կրում, քննիչը չի կարող այդ մարդուն դիմի կամ կենսագրական տվյալների մեջ նշի ավազանի անունը։ Պարզելուց հետո ասում է շարունակում լսեք, ախր անունով դիմել միտումնավոր կերպով։ Դե հիմա երկխոսության է վերածվում, էլի, դուք հարցը տվել եք։ Դուք հարցը տվել եք, թույլ տվեք պատասխանեմ եւ անցնենք առաջ, հա։ Կենսագրական տվյալների մեջ նշում է պարտադիր անձի անձնագրային տվյալները։ Եվ քննիչը չի կարող այլ անվամբ դիմել տվյալ անձին, եթե կարգավիճակ ունի, այսինքն էս մեկ օրենքով է դա կարգավորվում։ Հաջորդը, նման հրահանգ գոյություն չունի եւ չի կարող ունենալ։ Քննիչը գործում է խստիվ օրենքի պահանջների իմպերատիվ պահպանման։ Իսկ ինչ վերաբերում է այդ գործերին, պլանշետներ վերադարձնել, ես նշեցի, դե կարող է 10 օր, չէ, կարող է մի ամիս տևի, ծավալը մեծ է, պետք է զննի, զննության ենթարկի, արձանագրի, այնտեղ վերականգնելու հետ կապված խնդիրներ ունենք եւ այլն։ Մի հատ հասկանանք ինչ տեղեկատվություն կա, նոր լուծենք այդ իրերի, առգրաված իրերի տնօրինման հարցը։ Պարոն Պողոսյան, ինչ էր ձեր կառույցը մոնտաժված տեսագրություն հրապարակել։ Չլսեցի։ Եվ պաշտպանյալներին թույլ չէին տալիս, որպեսզի մտնեին փաստաբանների մոտ։ Մտնեին, փաստաբաններին թույլ չէին տալիս մտնել պաշտպանյալների։ Մենք այդ մասով 7-8 ժամ Չէ, ձեր ստացված տեղեկատվությունը չի համապատասխանում իրականությանը, որովհետև այնտեղ անձինք են եղել, ովքեր որ ցանկություն չեն ունեցել փաստաբան ունենալ, անձինք են եղել, ովքեր որ ըստ էության նաև ապահովել ենք փաստաբանի ներկայությունը։ Այս առումով մենք որևիցե քննի Պարոն Պողոսյան, ինչ էր ձեր կառույցը մոնտաժված։ Մի վայրկյան կներեք, ավարտեմ, մի վայրկյան էլի այս հարցը վերջացնեմ ու անցնենք։ Այդ առումով ձեր ներկայացած տեղեկատվությունը չի համապատասխանում իրականությանը, բայց նշեցի այնուամենայնիվ, այս մասով ծառայական քննություն եմ նշանակել։ Պարոն Պողոսյան, ինչ էր ձեր կառույցը մոնտաժված տեսանյութ հրապարակել Բագրատ Սրբազանի եւ մյուսների գործով։ Մոնտաժված։ Այո։ Այդ հարցին պատասխանեցի ազգային ժողովի պատգամավորի, նաև ՀՄԵԿ-ի հարցազրույցում եմ այդ մասին անդրադարձել։ Եթե դուք խոսում եք, ես գնամ։ Չէ, չէ։ Նախ նշեմ, որ ընդհանրապես օպերատիվ հետախուզական միջոցառումները կոնկրետ անձանց վերաբերյալ երբ որ իրականացրել են, դա տևել է ամիսներ շարունակ։ Ամիսներ շարունակ։ Այս ընթացքում ամիսներ, օրինակ, մարդիկ կենցաղային բնույթի խոսակցություններ են ունենում, խոսում են, չգիտեմ, իրանց հարևանից, բարեկամից, խոսում են ճաշ սարքելուց, չէ, կներեք, մինչև վերջ ավարտեմ, մինչև վերջ ավարտեմ։ Եվ չէին կարող այդ ամիսներ շարունակ տևած խոսակցությունը, մենք ընտրել ենք այն հատվածները, այսինքն, ընտրել ենք այն ընտրել եք ձեզ հարմար տարբերակ։ Դե հարմարը ո՞րն է, ընտրել ենք այն հատվածները, որոնք ըստ մեր խոսք գնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների Չէ, լսեք մինչև վերջ։ Լսեք մինչև վերջ։ Թե մոնտաժված եւ այլ բաներ։ Այս հարցին լա չեմ ավարտել։ Ընտրել ենք այն հատվածները, որտեղ ըստ մեր գնահատմամբ քրեական վարույթի համար ունեն նշանակություն ապացուցողական տեսանկյունից եւ մեր մեղադրանք հիմնավորելու տեսանկյունից։ Հետևաբար պարտավոր էինք, ոչ թե պիտի հրապարակենք, պարտավոր էինք մոնտաժել եւ բայց դա չի նշանակում, որ ամբողջական ձայնագրությունը առկա չէ, ամբողջական ձայնագրությունը առկա է, ամբողջական ձայնագրությունը հիմա դատարանում է եւ հույս ունեմ, որ այդ կհետազոտվի։ Ինչ վերաբերում է այդ Գյուլելու հետ կապված դրվագին, նոր այդ հարցին նոր դարձյալ եւս մեկ անգամ նշել այդ հայտարարությունը, սկզբից նշեցին, որ այդ հայտարարությունը իրենք չեն կատարել, հետո նշեցին, որ այդ հայտարարությունը կատարել են, հետո նշեցին, որ չգիտեմ, այդ հայտարարությունը ուղղված չէր, չգիտեմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ուղղված էր, չգիտեմ։ Հիմա գիտեք ինչ, այնց հարցեր եք բարձրացնում, որ թե թիրախները ովքեր են գյուլելու թիրախները, կամ երբ պետք է գյուլեին, կամ որ պատի տակին պետք է գյուլեին այդ մարդկանց։ Դա պետք է իրանք ասեն, թող ասեն։ Հրապարակային դատաքննություն է այդում, թող ասեն ում պետք է գյուլեին։ Ես եղել է գյուլելու խոսակցություն, մենք այդ մասը հրապարակել ենք։ Հիմա ում պետք է գյուլեին, թող իրանք որոշեն ում պետք է գյուլեին։ Լսել եք, ում էին Կոնկրետ անձանց նկատմամբ չկար։ Դատարանում կհետազոտվի, բոլոր հարցերի պատասխանները կստանա, քանի որ գործով այլևս առնվազն այդ անջատված դրվագով, օրենքով մենք վարույթ իրականացնող մարմինը դատարանն է, դատարանը կորոշի, որ պահին ապացույցները ինչ հաջորդականությամբ կհետազոտվի, եթե հարցեր մնան, խնդրեմ, արդեն վարույթ իրականացնող Դուք եւ Աննա Վարդապետյանը ունեք լարված հարաբերություններ։ Բայց դուք ինչի որոշեցիք, որ մենք ունենք լարված հարաբերություններ։ Ես հարցնում եմ։ Ոչ։ Նորմալ աշխատանքային է։ Շատ, շատ նորմալ։ Պարոն Պողոսյան, երբ որ հանրահավաքներին պարտադրելու, մասնակցել պարտադրելու հոդվածով մեղադրանք է առաջ։ Բայց կխնդրեմ վերջի հարցերը, որովհետև ես մեղադրանք է լինում Չէ, դուք ուղղակի բացի ՀՄԿ-ի տաղավարից մյուս տեղերին չեք Դրա համար եմ այդտեղ կանգնել։ Երբ որ հանրահավաքներին պարտադրելու հետ կապված խուզարկություններ եք անցկացնում առաջնորդարաններում, Մկրտիչ Սրբազանի մասնավորապես, օրինակ Միքայել Սրբազանի հետ կապված առաջնորդարանում գնացել էին, այնտեղ նշխարը տրորված բաներ տեսանք, հատվածներ տեսանք, որը բան էր արել, հավատացյալների հոգևոր զգացումներն էր ոտնահարել, բայց այդ էլ հələ մի կողմ թողնենք։ Մկրտիչ Սրբազանի խուզարկությունից հետո հրապարակվում են կադրեր դոլարների, եվրոների, ինչ որ արծաթե այդ ձուլակտոր եւ այլն, դա հանրահավաքին մասնակցելու հետ ինչ առնչություն ունի, ընդհանրապես ինչի եք այդ բանի հետ, մեղադրանքի հետ կապ չունեցող այդ ամեն ինչը նետում դաշտ։ Եվ դրանք Ձեր ասած նետել դաշտը պայմանավորված է եղել, դուք նշեցիք, որ միայն այդ հոդվածով է վարույթ նախաձեռնել, ձեր տեղեկատվությունը չի համապատասխանում իրականությանը։ Յուրացումով, այո, վարույթ եմ նախաձեռնել։ Հույս ունեմ բավարարված եք։ Յուրացման վարույթ է նախաձեռնվել, որ դոլարը յուրացման հետ ինչ կապ ունի։ Հա, բա յուրացնում են ի՞նչ է։ Բանն են յուրացնում, նշխարն են յուրացնում, յուրացնում են գումարը։ Դրա համար դե ճշտեք այդ մասին։ Չէ, գումարների յուրացում։ Դուք ինչպես եք վերաբերվում։ Բայց դուք շատ եք հարց տալի ոնց որ։ Էս էլ հոգևոր ոլորտից, էս երկու հարցը տամ ու վերջ։ Դուք օրինակ ինչպես եք մեկնաբանում, որ ամիսներ առաջ Նիկոլ Փաշինյանը Արշակ Սրբազանի մասին մի գրառում է անում, ես շատ վատ եմ, ես դա չեմ կարող մեջբերել, բայց քեռակնոջ թեմայով այդպիսի մի մեջբերում է անում, հետո դրանից հետո արդեն հայտնվում է դաշտ մարդու անձնական կյանքից գաղտնի նկարահանված մի հատված, այսինքն այդ ովքեր են կազմակերպում, իրավապահ կառույցներն են, այդ ճշգրտությունը ինչպես է, որ վարչապետի մոտ հայտնվում է, հա, հավանաբար այդպիսի մի բան, ապացույց կամ ինֆորմացիա, չգիտեմ, հետո դա այսպես հրապարակ է նետվում։ Դուք եւ ընդհանրապես մարդկանց մեջ այսպիսի բան կա, հատկապես պաշտոնյաների, հատկապես Փաշինյանի ընդդիմադիր մարդկանց շրջանում, որ ամենուր գաղտնալսում են, նկարում են, որպես այսպես կոմպրոմատների ինստիտուտ է։ նախ Փաշինյանի հայտարարության ու հետո այսպես հա լրահոս նետված այդ տեսանյութերի մասին ասեք եւ ձեր կարծիքը, ձեր մեկնաբանությունը եւ երկրորդը ինչ է այդ ամեն համատարած նկարելը, բանը գաղտնալսելը, այդ կոմպրոմատները ինչ փուլում են։ Իսկապես այդպիսի ակտիվ իրավիճակ է, դուք Փաշինյանին ընդդիմացող բոլորին այդպես նկարում են։ Իրավապահները դուք չէ, այսպես ընդհանուր ասեմ։ Հարգելի լրագրող, ես նախ կրկնեմ, որ չեմ կարող մեկնաբանել վարչապետի հայտարարությունը եւ լիազորված չեմ դրա համար, բայց ես որքան լսել եմ այդ հայտարարության մեջ, ըստ էության կոնկրետ անձի անուն, ես չգիտեմ ինչի եք նույնացնում այս տեսագրության հետ, բայց որ արձագանքում էր այդ մարդու։ Հա, ես տեղյակ չեմ, բայց նշեմ ինչ վերաբերվում է մեր տիրույթում, թե այս դուք արդեն քննչական կոմիտեն նաև հաղորդագրություն ա տարածել, որ այդ մասով նաև վարույթ ունենք նախաձեռնված, ըստ էության, այդ վարույթով նախաքննություն է կատարվում եւ համապատասխան անձինք կհրավիրվեն հարցաքննության։ Բայց բայց թույլ տվեք, բայց թույլ տվեք, կներեք, չի խարխլում մարդու բաղնիքում տեսանյութ։ Փայլիկ ջան, ես ա կպատասխանեմ։ Մի երկրում, որտեղ անձին տեսանկարում են գաղտնի իր լոգարանում։ Հասկանում եմ ձեր հարցը, բայց բերեք մոտենանք այն կախավարկածից, դուք անդադ սևեռվել եք, որ էդի արվել է իրավապահ մարմինների կողմից, չէ՞, դուք այդ վարկածն եք շրջանառում, բայց մենք ունենք բազմաթիվ դեպքեր, երբ որ, չգիտեմ, օրինակ, չգիտեմ, որևիցե միջադեպի մասնակիցները մեկը մյուսն է հրապարակի, դուք ինչի այդ վարկածը, դուք սևեռվել եք, մենք կստուգենք այդ վարկածը։ Ես չգիտեմ, մենք ունենք ընդամենը հրապարակված տեսաձայնագրություն, բայց չգիտենք դա երբ է կատարվել, ով է կատարվել, ինչ հանգամանքներում է կատարվել, ոնց է հայտնվել։ Ուսումնասիրում եք, բայց չեք գտնում այն մասը, որ նման բան է։ Ճիշտն ասած, քննչական կոմիտեն դեպքերով զբաղվում է իրավապահների գործն է, այսինքն եթե նույնիսկ Դե ոնց կարան կանխեն, օրինակ, ինչը կանխեն, նկարելը։ Չէ, որ շարունակական ձայնագրությունը տեղադրումը, օրինակ։ Ներողություն, մեկ այլ հարցի անդրադառնանք, սովորական քաղաքացիների խնդիրները կարծեք անտեսում։ Դուք այն TikTok-ի դեպքը, որ կար, որ տղայի գլուխը մեքենայի ապակու տակ էր դրել եւ ապակին բարձրացնում էր վերև։ Այդ գործը ինչու տենց մատների արանքով գնաց, անցավ պարոն Պողոսյան։ Հայտնի համակարույց դեպք էր։ Դե հիմա չեմ կարող այդ հարցին։ Եթե բանա կարող եք գրավոր կամ չգիտեմ հետաքրքրվել, մենք կպատասխանենք այդ հարցին, չեմ կարող ասել։ Եվ մի անանուն նամակ եմ ստացել քննչական կոմիտեի մի խումբ աշխատակիցներից, որտեղ դժգոհում են աշխատաժամանակի մասին, ասում են, որ առավոտ գնում ենք եւ չգիտենք երբ ենք դուրս գալիս, կարող է գիշերվա 1000-ին զանգեն հետ կանչեն եւ չկա համապատասխան վճարում։ Արդյոք խնդիրը իսկապես այդպես լուրջ է, պարոն։ Իսկ այդ անանուն դիմում մեջ գրած է քննչական կոմիտեի նախագահ երբ է գնում աշխատանքի վայրից կամ երբ է գնում։ Գուցե դուք եք գրել։ Կարող է։ Չէ, բայց խնդիրը Չէ, դժգոհություն չկա ընդհանուր քննիչները, նշեմ, որ քննիչները, այ Փայլակը կհաստատի։ Ես ժամը 8-ին գործի տեղն եմ ընկնում, ամեն առավոտ 8-ից շուտ, եւ շատ ուշ եմ վերադառնում, բայց լսեմ, դա չի խնդիրը։ Ես նշեմ, որ քննչական կոմիտեում նորմալ հոգեբանական մթնոլորտ է տիրում եւ քննիչը այսօրվա պայմաններում պարտադիր բոլորը գնում են պարտադիր։ Ոչ թե գնում են պարտադիր սպառում են իրենց արձակուրդը։ Թե գրում են գնաց արձակուրդ, բայց գալիս են գործ են անում։ Դա չի կարող նման կերպ լինել, որովհետև եթե անձը գտնվի արձակուրդում, բայց քննչական գործողություն կատարի, դա հետոգայում կվիճարկվի։ Պարոն Պողոսյան, տեսեք, գործարարը բերեք իրականում ավարտենք էլի արդեն։ Ինքը իր ձևով կանգնելու է, պաշտպանելու է եկեղեցին։ Այդ հարցին պատասխանեցի։ Հա, բայց դրա համար մարդուն կալանավորելը Հայաստանի ժողովրդավարության բաստիոնում որքանով է տեղավորվում։ Այդ հարցին պատասխանեցի։ Չէ, այդ կոնտեքստով չէ։ Չէ, այդ կոնտեքստով էլ պատասխանել եմ։ Ժողովրդավար է Հայաստանը։ Ինչու են ձեզ ուղեկցում մինչև ձեր մուտք շենքի։ Դուք ինչ որ վտանգ կա, ինչ որ բանից եք, այդ թաղամասից եք վախենում, ինչն է պատճառը, որ դուք այդպիսի հսկողությամբ հասնում եք ձեր։ Դուք տեսել եք։ Այո, տեսել եմ, շենքի մուտքի մոտ տեսել եմ, անձամբ տեսել եմ։ Մենք ձեր հարևաններն ենք, պարոն Բայց ո՞նց է ստացվել, որ լրագրողները Չէ, տեսել եմ, լսել եմ շատ։ Այս հարցին է պատասխանեմ եւ ձեր թույլտվությամբ վերջացնենք, դա ես չեմ որոշում, դա թե ձևաչափը, ուղեկցման եղանակը, անձանց քանակը եւ այլն որոշում է պետական պահպանության ծառայությունը։ Այսինքն պարտադիր պաշտոնյաների ցանկում կա, որ պետք է ունենան պետական թե վարչապետի հատուկ որոշմամբ։ Այո, շնորհակալություն։ Մի րոպե, որը այո, վարչապետի որոշմամբ թե կա։ Ես նաև ընդգրկված եմ այդ պաշտոնատար անձանց ցանկում, նաև չէ, ընդգրկված եմ եւ նաև, բայց նաև իհարկե որոշման պահնում վարչապետի։ Այսքան եթե ուրիշ հարց ունեք, եթե վարչապետը նման բան է որոշում, ուրեմն տվյալ պաշտոնյային ինչ որ վտանգ։ Բայց մինչեւ իմ այս պաշտոնը զբաղեցնելը նախորդ քննչական կոմիտեի նախագահն էլ էր։ Բայց դուք ժողովրդավարության բաստիոնում եք ապրում։ Մենակ հարց ենք։ Բայց դա ի՞նչ կապ ունի վտանգների հետ։ Դա կապ չունի, չէ՞, ձեր ասած մատնանշված կապ ունի։ Շնորհակալ եմ, հարգելի լրագրողներ, չէ, արդեն վերջացրեցի։